Եկեք միասին բացենք եւ փորձարկենք տարբեր բրենդների ամանորյա հավաքածուները։ Եվ ես ցանկանում եմ առաջինը սկսել Grand Candy-ից։ Սենց կոնֆետների հավաքածու ունենք, սմայլիկ ունենք, չուպա չուպս։ Մոտավորապես այսքան էլ առանձին լցված կոնֆետներ կար։ Ի դեպ, Grand Candy-ի այս հավաքածուն արժի 920 դրամ։ Ինձ թվում է 920 դրամի համար շատ լավ հավաքածու էր։ Հաջորդը կբացենք Ատ Մարտինան։ Օ, մի հատ խնդրում եմ, էլի բոքսի մեջ ունենք բլոկնոտ, ստիկերներ, սուխարիկի, չիպս, էս քեզ։ Երկու հատ պիչենկա, մի հատ էլ չիպս։ Երկու հատ տաք շոկոլադ, մատիտներ, առ։ Եվ ուշադրություն, բաժակ։ Ես Ատ Մարտինայի էս պեչենները չէի փորձել, բայց շատ համով ա։ Հաջորդը եկեք բացենք nuts-ը։ Պեկան ընկույզով nuts և մի հատ էլ սենց տեսակի nuts։ Nuts-ի հավաքածուն արժեր 530 դրամ, ինձ թվում է 530 դրամի համար վատ չէր։ Բայց դե քիչ է, էլի։ Բայց դե 530 դրամ է։ Մի խոսքով այսօրվա ամանորյա հավաքածուներն այսքանն էին։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք, հետևեք ինձ, որ չկորցնեք, եթե ցանկանում եք մաս 3։